Սիրելի հետևորդներ ջան, բարևներ, ինչպես եք։ Մենք մի քիչ շոկած, բայց բարձր տրամադրությունով նստել ենք մի հարմարավետ մեքենա, պատվիրել ենք Yandex-ից ու ինչ եմ անում, գնում եմ դեպի շինարարների փողոց։ Իհարկե մենակ չեմ, Ալեքսի հետ եմ։ Ալեքսը դժգոհ է, որ ավտոբուսով չենք գնում, բայց էս ա որ իջնենք, հիմա էլ ավտոբուս ենք նստելու։ Ուր եմ գնում, այսօր օրը երկուշաբթի է, ճիշտն ասած որոշել էի, որ միշտ ուրբաթ օրերն ենք գնում։ Բարեկամներիս, հարազատներիս, ծանոթներիս հետ շփվելու, բայց այսօր պահի տակ իրավիճակը փոխվեց ու գնում ենք հաճելի ժամանակ անցկացնելու ու որ էլ գնաս, ինչ էլ անես, պարզավոր դատարկաձեռը չես գնա։ Դրա համար ծանոթ աղջիկ կար, հարցրի, ասի մանկական, որտեղ որ գիտեի Մալաթիայի տարածքում, այսօր դե Մալաթիան փակ է, օրը երկուշաբթի, շուկան չի աշխատում, չգիտեմ գիտեք թե չէ, ընդ լավ խանութներ կան։ Светофоре поверните направо. Ու քանի որ փակ էր, ստե մի լավ աղջիկ կար, հարցրի, ասում եմ մանկական խանութ մի հատ խորհուրդ տու աղջիկ երեխու, տղա որորներ գիտեի։ Հենա, հենա Հա, ավտոբուս։ Զիս ջան, համբեր։ Ու Поверните направо. հիմա մեր տարածքից դուրս ենք եկել, տաքսի ենք պատվիրել, Через 300 ճանապարհորդությունը метров держитесь правой полосы. А տևելու է затем поверните 12 րոպե։ Նավիգատորն այդքան ա ասել, այ այդքան։ Ու գնալու ենք։ Поверните направо. Գնալու եմ դեպի, սիրելի հետևորդներ ջան, շինարարների Ես չեմ գա։ խանութ։ Ասեց բավականին լավ խանութ է, բավականին գները հարմար ա։ Մի խոսքով էլի գոված գնանք, տենանք, լավն ա։ Ուրախանամ, Աստված չանի, ես պետքական բան չգտնեմ, վերջը լավ ա, պետք ասեմ։ Չէ, ով պետք ասեմ։ Գնացինք։ Խանութս փակեմ, որովհետև քամին շատ ա։ Այսօր շատ շոգ ա, այնքանի օրը չենչից։ Եկեք տեսախցիկը շրջեմ ու մի փոքր էլ այսպես նկարեմ։ Դեպի ճանապարհներով բոլորիս կողմից շատ սիրված Երևան պարկն ա։ Գնում ենք դեպի շինարարների 11։ Երկինքը սիրում։ Սիրելի հետևորդներ ջան, առաջանանք այս տարածքը իմ համար անծանոթ ա, մեղքս ինձ թաքցնեմ, չգիտեմ էլ։ Համալիր։ Համալիրն ա այս, հա, մերսի որ ասեցիք։ Համալիրի շենքը գիտեմ, շինարարների տարածքն ա իմ համար անծանոթ։ Զատո բոլոր նորակառույցներ կան, սիրուն ճարտարագիտական տեսքով էս կողմի շենքը։ Метров держитесь правой полосы. А Սրանք էլ затем տեսեք поверните ինչքան направо. բարձր է հարկեն։ Ասեմ թե քանի հարկ է։ Տանեք նոր տարա։ Չէ, չէ, չի տանի է։ Մենակ 5-ը կտան։ Ուրեմն 5-ով կգնանք։ Այստեղ հասանք դեպի Լենինգրադյան փողոց, այդ շինարարները Поверните направо. Թեքվելու ենք փաստորեն։ Ստե Լենինգրադյան, մենք թեքվեցինք այ սենց։ Այնա, այնա ավտոբուսը սրանում է։ Հա, հա, հետ գալուց որ տենանք որն է, հետ գալը ավտոբուսով կգանք, Ալեքս ջան։ Ինձանից մի խռովի լավ։ Չէ, այս սրանում է կարող գնանք։ Մի հատ կանգ առ դու ման կգաս կգտնես, հետո արդեն տրանսպորտով կգանք։ Վայ, էս ինչ պրոբկա է, Աստված։ Через 300 метров поверните налево. Կնայենք, տարածքը մուշադիր կհետևանք, կանգ առը կգտնենք։ Поверните налево. Այս տարածքը երևի շինարարների փողոցն է, որովհետև հասցեն է տանում։ Գնանք ուրա։ Вы приехали. Առաջ Հա, Կարաս գիշերները բաց։ սպասի լավ։ Էլի հետևորդներ եկել եմ, չգիտեմ էս ուր, բայց ոնց նկատում եմ, ստեղ ինչ որ թե շուկա, խանութները շատ տեղ ա։ Քին մաքրում։ Տեսնեմ հետաքրքիր ա այս կողմից ինձ հետևող հետևորդներ ունեմ, թե ոչ։ Շուտ բանալու Ծաղիկներ։ գնանք կանգ առ։ Հա։ Շուկա ա փաստորեն։ Շիանա ծաղիկներով խայ գները։ Ինչքան էժան ա։ Արի մեր ծիրանը 2,5։ Բայց մենք սրա համար չենք եկել։ Завтра экзамен. Չէ, լավ լավ խանութներ կան։ Շուտ։ Կողքի կանգնի, Ալեքսան, ճամփան նրա։ Այ վայ, գնա, Ալեքսան։ Բայց գնալով չէ, մեկին հարցնել ա պետք։ Մի բան հարցնեմ, էլ այստեղ արևքից ո՞րն է։ Որը։ Հա, ահա, Ապի։ Հա, երևի էս ա, հրես։ Արևքից։ Շուտ կգաս, որ չուշանաք դրանք։ Սրանք ինչ են։ Չէ, ուշանա, չէ։ Մանկական։ Չէ։ Չկա ստեղ ոչ մի մանկական բան, սիրելի հետևորդներ, բան։ Եկել ենք, եկեք մտնենք, ստե նայենք, տենանք ինչ կա։ Այստեղ եկել ենք, այ այսպիսի, այդտեղ քանի որ ոչինչ չգտա, այսի նայեմ, տենամ Ալեքսին ինչ կա հարմար։ Այս ա վերցրեցինք, պտտվի մի հատ։ Այս այն Հակոբս կռնի։ Լավ է։ Տարածքը։ Այ սենց բաներ կան, հավես հարմար։ Սիրելի հետևորդներ ջան, ինչի համար եկա, ինչ գտա, շատ հարմար ու լավ խանութ էր, բայց ամեն դեպքում ուզում եմ էլի տարածքում նայեմ, զուտ բանջարեղեն են վաճառում։ տարածքում նայեմ։ Հուսամ գտնելու եմ։ Սիրուն, սիրուն։ Մուշտերը, համով, համով։ Սպասքի բաժինը։ Իմ անծանոթ է։ Իմ համար ծաղիկներ։ Ինչ սիրուն։ Սպասի, Ալեքսանդր ջան։ Ասում եմ, էլի, սպասի։ Այ, ընտիր, գիտես, 1005։ Ես իմ շատ սիրելի Սպասի, Ալեքսանդր։ Նա։ Ես իմ շատ սիրելի հանդիպում ենք տրանսպորտի մեջ։ Այս ինչ խանութ է։ Չգիտեմ, ոնց հասկացա, բանջարեղեն ստենը, բան չեմ գտնելու։ Սպետանի խանութ։ Ստես ինչ բան է։ Եկել հասել ենք, հասել։ Սպասի, սվետաֆորը։ Այ էս տարածքում ենք։ Շինարարներ։ Անցնենք։ Ստե ոնց որ մանկական, հա, Սպասել քեզ։ Բռնակ չփնեք, մի բան սիրուն։ Շուտ կգաս, որ շարակ կգաս։ Այս ինչ լավն է։ Ինչքան սիրուն է։ Տեսեք ինչ հավես խանութ։ Բարև ձեզ։ Նորածին աղջիկ երեխու ինչ կառաջարկեք, ինչ ունեք։ Այդ կողմը։ Կարելի է, չէ՞, նկարեմ։ Որ խնդրեմ, մի պուճուրկ իջացնեք երաժշտությունը իմ աշխատանքին ա, էլի համ խանգարում, համ էլ մի սիրուն բան ընտրենք։ Լա, ինչքան լավն է։ Իսկ ասենք պուճուր դերասումըջկով, տենց բաներ, ցիլոյով, չէ՞, էս տիպի բաներ ա առնում։ Իսկ տարածքում էլի խանութ կա։ Շուկայի մեջ։ Շուկայի մեջից է մեկ։ Սենց ուղիղ որ իջնեք դեպի ներքև։ Դեպի ներքև։ Եթե չգտնեմ, մի հատ սրանից կգամ կվերցնեմ։ Սա թիկնոցով։ Նայենք ինչքան։ 8000։ Սիրուն ա շատ, բայց։ Սրանք էլ են սիրուն բաներ։ Լավ։ Սենց դեպի ներս իջնեմ, հա։ Չէ։ Լավ, մերսի։ Ալեքս ջան։ Նայենք, այս ակենտոք ինչ կա։ Հա, տենց։ Բոդիները, Հա, չէ։ այ տոտիկներ ունենք ստեղ։ Չէ, տենց չէ, մի քիչ ավելի ճոխոտ։ Լավ, լավ վրա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, ստեղ են ասում փորձված թանը անփորձ մածունից լավ բան ա։ Եկա ու չգտա ոչ մի բան։ Տարածքում դես դեն, դες դեն։ Վերջը հասկացա, որ հետ գնամ։ Այն մի խանութում լավ բաներ կային, ես մտածեցի լավից լավը միշտ առնեմ, մի սիրուն բան առնեմ, գնամ։ Իսկ դուք գուշակեք, թե ում համար առած կլինեմ այդ սիրուն շորիկը։ Ամեն ինչը կար, ավելքիչի ռեկլամն ու իրականությունը չբռնեց իրար։ Սիրելի հետևորդներ ջան։ Հետ գնամ նորից այդ խանութ։ Արդեն ոտքերս էլ ա ցավում։ Գնացինք։ Շոգ ա ու շատ։ Հետ գնացինք։ Անցնենք, վերցնենք Ու գնանք ու գնանք տանկը։ Ու մեկը նստենք։ Ասաց Ալեքսիս։ Գնացինք։ Եկել եմ խանութ, հիմա ասում են մեր հետևորդ։ Բարև ձեզ, բարև։ Երեխան տեսա, Հա։ ոնց որ տելևիզորից իջնի։ Հա։ Ես էլ եմ Ստեփանավացի։ Հա, վայ, ինչ Ես հաճելի։ եմ մի քանի տարի առաջ ձեզ ես տեսել եմ, բայց չէի հասկանում որտեղից եք Հա, այն ժամանակ։ հա։ Հետո մի վաղ ինչ-որ կորցրի, ես վերջերս Հա։ ակտիվացրի, մեկ էլ որ ասեցիր փոշոտման ժամանակ Հա։ ասես աչքի Ստեփանավացի։ Հա։ Դուք էլ Միխայել Վահանեջյանց կողքն եք, չէ՞, Հա, կողքի տունը։ հա, Դուք իրանց հետ բարեկամություն ունեք, թե Չէ, չէ, ուղղակի ուղղակի հարևան, հա։ հարենց։ Հա, հա։ Հա։ Ես էդ էլ որ տեսա, բան, բայց ոնց աստեղ ինչ որ եկել եք, երեկ Հա։ տեսա, բարեկամի տուն եք եկել։ Հա, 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 հա։ Լավ եք, Լավ եք, դուք էլ ապրեք, շնորհակալ եմ։ Երեխու տեսա, թե չի։ Լավ, լավ մնացեք։ Դուք էլ եք այս խանութ մտնում։ Ուղղակի չէ, այդքան ջան, Հա։ հիմա մտնում եմ, որովհետև բան կա առնելու։ Հա, հա, մի հատ էդպես էլ եմ ուզում Հա։ նվեր առնել, Ստեփանավան Հենա ես էլ եմ գնալուց նվեր առնում։ Չեմ կողմնորոշվում ինչ առնեմ։ Նա Ալեքսան։ Դե դուր ինձ։ Այ սիրելի հետևորդներ, առանց ընտրությունս մի քիչ երկար տևեց, փնտրտուքներս էլ հետը, հագնողին շնորհավոր, Ալեքսը դրսում սպասում էր հետևորդ, մեզ տեսավ բանից, պարզվեց մեր քաղաքի մարդաշուտ բանից, ստեղ ա ապրում, մի խոսքով նվերը վերցրինք, Ու գնում ենք գնանք դեպի կանգառ, Պուճուրիկին նվիրելու։ Ես Գնացինք, իսկ դուք գրառումներում գրեք, ձեր մտածելով, ով է այս շորիկի հեղինակը։ Ես ուզում էի գտնեմ մեղքս ինձ թաքցնեմ, նենց մեծ խանութ, որ տեսականին շատ լիներ, ու մի նենց հավես բան ընտրեի, էլի, էն էլ աղջիկ երեխու։ Էն էլ քիչ է շատ, բայց էլի սիրուն բան եմ ընտրել, նվիրելու պահին ցույց կտամ պարտադիր։ Էն մի հոգին ոգևորված գնում է։ Հա, գնացինք։ Իշխան 3000։ Գնացինք։ Այ, ճայն, կընտրե։ Սիրուն, սիրուն։